Պարոն Մարտիրոսյան, ուղեղների արտահոսքի խնդրին հատկապես վերջին տարիներին շատ ենք անդրադառնում։ Այսօր այդ խնդիրը որքանով է առկա, որքանով է մտահոգիչ։ Ընդհանրապես ուղեղների արտահոսքը դա նոր երևույթ չէ։ Դա համընդհանուր երևույթ է ամբողջ աշխարհում։ Շատ դեպքերում կարծում եմ, թե դա միայն Հայաստանից է տեղի ունենում։ Ոչ, ամբողջ աշխարհում այդ երևույթը կա։ Դա նույնիսկ եվրոպական ծրագիր կար մոբիլության, շարժունակության ուղեղների, ուսանողներից սկսած մինչև դասախոսներ, գիտաշխատողներ։ Այդ դա համընդհանուր երևույթ է, որը կա բոլոր երկրների մոտ։ Ամբողջ խնդիրը կանում է նրանում, թե ժամանակի տվյալ հատվածում այդ երևույթը ինչքանով է ուժեղ և ինչքանով է թույլ։ Մյուս հարցը պետք է անպայման ասել, թե որն է պատճառը։ Այստեղ կա երկու հիմնական պատճառ։ Առաջինը դա, որ հետազոտողը, մարդ, որը պրպտումներ ունի, որ ձգտումներ ունի նոր գիտելիք ստեղծելու այս կամ այն բնագավառում, ապա նա ձգտում է դա իրականացնել, եթե ասենք դա փորձարարական բնույթ է, ապա պետք է լինի միջավայր, որտեղ նա կարողանա այդ միտքը իրականացնել, միջավայր։ Միջավայրը ավելի լայն պետք է հասկանալ, դա աշխատանքի վայրն է, դա այդ աշխատանքի վայրի շրջապատող մարդկային հասարակական վերաբերմունքն է, վերջապես ուրեմն նյութականն է, վերջապես տվյալ մարդու սոցիալական խնդիրների ապահովումը։ Այս բոլորը միասին միջավայր է և ամեն մի այդպիսի հետազոտող ձգտում է գնալ մի այնպիսի միջավայր, որ կարողանա իր մտահղացումներ իրականացնել։ Մյուս կարևոր կողմը դա սոցիալական պրոբլեմն է, որ հատկապես դա երիտասարդության մեջ մոտ է արտահայտվում, որ երիտասարդը ձգտելով գիտությամբ զբաղվել հատկապես, ապա նա պետք է լուծի նաև մի ուրիշ խնդիրներ, նա իր հեռանկարի խնդիրն է, այսինքն, որ նա պետք է լուծվի նրա սոցիալական պրոբլեմները գոնե մինիմալ չափով, որպեսզի դուրս վերաբերում է նրա ընտանիքի, աշխատանքի, աշխատավարձի, բնակարանի և այլ այլ հարցերով։ Այս երկու խոշոր կարևոր պրոբլեմներն են, որ հիմքն հանդիսանում ուրեմն ուղեղների արտահոսքին։ Ուղեղների հոսքը պետք է միակողմանի չլինի, այ ամենից կարևոր հանգամանքը դա է, որ եթե ժամանակի ինչ-որ հատվածում երիտասարդը մեկնել է իր հայրենի երկրից ուրիշ երկիր, ստանալով և կրթություն, և բարձր որակավորում, և հնարամտություններ, ունակություններ գիտությամբ զբաղվելու, պետք է լինեն այնպիսի պայմաններ, որ նա վերադառնա նաև իր երկիրը, որտեղից նա գնացել է։ Եթե նայենք երկու ուղղությամբ շարժումը, ցավոք սրտի գնացողները շատ են։ Դրանով է բացատրվում, որ եթե մենք այսօր աշխարհի տարբեր գիտական կենտրոններ ենք այցելում, անպայման հանդիպում ենք հայազգի գիտնականները, ոչ միայն Հայաստանից, նաև ուրիշ երկրներից, ասենք հիմա միջին արևելքի երկրներում տիրող իրավիճակը, ռազմական և այլն, անհանգիստ վիճակը և այլն, կամ ուրիշ երկրներից, մերձավոր արևելքից, կամ մեր հարևան երկրներից հայ ազգի երիտասարդները հիմնականում ձգտում են գնալ Եվրոպա, Միացյալ Նահանգներ, Ավստրալիա և այլ ուրիշ երկրներ։ Եթե մեզ հաջողվի ստեղծել գիտական ինֆրակառուցվածքի մինիմալ այն պահանջները, որը անհրաժեշտ է գիտական աշխատանք կատարել այս կամ այն գիտական ուղղությամբ, եթե մենք դա կարողանանք ստեղծել, և դրա հետ միասին էլ ի վիճակի լինենք լուծելու գոնե մինիմալ սոցիալական խնդիրներ, ապա այդ արտահոսքը կլինի շատ քիչ, շատ չի լինի։ Այս մեր դժվարությունները սկսվում է այնտեղից, երբ երիտասարդը այս կամ այն գիտահետազոտական ինստիտուտում պաշտպանելով գիտական թեզ, դիսերտացիա, որը նրա այդպես ասած շատ ակտիվ աշխատելու շրջանն է, մենք չենք կարողանում նրան երկար պահել մեր մոտ աշխատելու, որովհետև չենք կարողանում նրան վճարել
Gone an minimal vor banca. Car na ev depker iar parte mera dar nume. Menk mera academia hamakarkum, menk nen gitsune azgain academia iskakan antam academicos, vor mi kani tari ashkates miatsal nagner, mema vera darcele ashkatume mer academia hamakarkum. Փոխանակման ինչ որ ծրագրեր իրականացվում են ու նրանց հետ ովքեր դրսում են կապը պահպանվում է արդյոք։ Անշուշտ, անպայման։ Այսօր, հա, այդ բնույթի գիտնականների հետ, որ ես ասեցի հայ ազգի, որոնք դրսում աշխատում են տարբեր երկրներում, մենք ունենք 50-ից ավելի ծրագրեր։ Այդ ծրագրերը բազմաթիվ են, ու ինչպես տեսնում եք, բազմաբնույթ բնույթվորն է։ Նրանք կարող են ունենալ համատեղ գիտական աշխատանք, մի գիտական պրոբլեմ միասին լուծում են եւ այստեղ եւ այնտեղ եւ արդյունքը տպագրում։ Միասին մասնակցում են մի գիտական ծրագրի, որը մի 2-3 տարի հետեւում այնտեղ կա ֆինանսավորում, սարքավորումների հնարավորություն կա։ Ծրագրեր, որոնք կապված են գործողումների հետ, հրավերների եւ այն եւ այլն։ Մի խոսքով, համատեղ գիտաժողովներին մասնակցել կամ մենագրություն ինչ որ ժողովածուներ մի համատեղ հրատարակել։ Կրկնում եմ, դրանք ամենահնարավոր բոլոր տիպի համագործակցության ծրագրեր մենք ունենք։ Եթե մենք չունեցանք ավելի արագ զարգացում, մենք այս մակարդակով չենք կարող մրցակցել շատ արագ զարգացող երկրների եւ նույնիսկ մեր հարևանների հետ։ Գիտական ինստիտուտների վիճակին եմ ուզում մի քիչ անդրադառնալ, այդտեղ կյանքի այսպես աշխուժացման աշխուժացման խնդիր, այստեղ հիմնական բանը մենք ունենք երկու խնդիր, բայց դրանք հիմնական խնդիրներից են։ Առաջինը դա ինֆրակառուցվածքի արդյականացման խնդիրն է, այսինքն այն սարքավորումները, որոնց օգնությամբ մենք երկար տարիներ իրականացրել ենք գիտական մշակումներ, հետազոտություններ, ժամանակի ընթացքում հնանում են, պահանջում են նորեր, ավելի լավ պարամետրերով, ավելի լայն հնարավորություններով նույն բնույթի սարքեր։ Այսինքն, ահա այդտեղ մենք ունենք դժվարություններ, ինչու համար, որովհետև պետք է դա գնել։ Մանավանդ հիմա այդպիսի սարքերի, բոլոր տիպի սարքավորումների գները շատ բարձր են, պահանջում է ֆինանսներ։ Նույն ինչպես գիտենք, մեր գիտության ասպարեզում պետության հոգացությունը, այսինքն պետության կողմից տրվող միջոցները բավականաչափ համեստ են։ Դա կազմում է մոտավորապես մեր ՀՆԱ-ի 0.25%-ական մաս։ Երևի սա աշխարհում ամենացածր մակարդակներից է։ Հետևաբար պետք է այդ ուրեմն հնարավորությունը լինի, իսկ ՀՆԱ-ն կմեծանա, եթե մեր տնտեսությունը զարգանա։ Եթե մեր չգիտեմ, եկամուտները մեծանան տարբեր բնույթի, ծառայություններ եւ այլն եւ այլն։ Հայտնագործություններից խոսեցիք, գուցե սարքավորումների պակասի կամ գուցե ֆինանսավորման պակասի պատճառով շատ են եղել գյուտեր, որոնցից այսպես ասած զրկվել ենք հենց դրա պակասի պատճառով, որոնք արվել են դրսում հայ հեղինակների կողմից։ Եղել է։ Եղել է։ Հա, օրինակ կարող եմ ասել, այդ տամոգրաֆը, որը կա, որ նայում է մարմինի բանը եւ այլն եւ այլն, դրա առաջին իրականացնողը հայ է, Դամադյան, Միացյալ Նահանգներում, ճիշտ է, բայց տարբեր պատճառներով նա գրանցվել է ոչ թե նրա վրա այդ հայտնագործությունը, այլ մի ուրիշների վրա։ Եղել են այդպիսի բաներ, կան գիտության մեջ լինում են։ Ասում են, միջին սերունդն ենք կորցրել, հա, գիտնականների, ինչու ենք կորցրել։ Կորցնելը հետեւյալն է, մի քիչ առաջ ես ասեցի, որ մեր երիտասարդների, մեր ընդհանուր աշխատողների թվի մեջ կազմում է 30%։ Այն մենք այսօր շատ քիչ տոկոս ունենք միջին սերունդի, մոտավորապես մի 24-25% է միջին սերունդը, որը դա արդեն ասենք մի 35-40-ից մինչև 50-55 տարեկան, այդ միջին սերունդը։ Սա է հիմնական քաշողուժը և գիտության մեջ, և տնտեսության մեջ, և առողջապահության մեջ, բոլոր ուղղություններով։ Այս սերունդի կորուստ ունենք։ Եթե փորձենք ամփոփել, իրենք գիտնականները խոսում են նախ աշխատավարձերի ցածր լինելու մասին, ֆինանսական կողմին են անդրադառնում, ոչ այնքան հեռանկարային լինելու, հին սարքավորումների մասին, այս ամբողջը հանգում է, այսինքն ֆինանսական խնդրին ինչպես եք պատկերացնում այս թնջուկի լուծումը։
Nu, ինչպես եմ պատկերացնում, թե հիմնականը այն է, որ մեր տնտեսությունը զարգանա, մեր եկամուտները շատանան, պետությունն էլ 0.25 հնայի 0.25-ից բարձրացնի այդ տոկոսը, սարքի 0.5 սկզբից, հետո 0.75 գոնե մի տոկոս եւ այլն։ Դա է ճանապարհը, ուրիշ այսպես ասած ճանապարհ չէ, բայց ես պետք է ասեմ, որ սոցիալական հարցերով, ասենք աշխատավարձի եւ այլն, որոշակի քայլեր արվում են, որը ինչ որ չափով ես կարծում եմ մեր երիտասարդությունը հատկապես ոչ միայն երիտասարդությունը, այլ մեր գիտա աշխատողները պետք է գնահատեն։ Օրինակ նոր տարվանից արդեն կառավարության որոշում կա, որ գիտության տեխնացուները եւ գիտության դոկտորները իրենց գիտական աշխատանի համար պետք է ստանան հավելյալ լրացուցիչ աշխատավարձ։ Մենք տեխնացուներին 25000, գիտաշխ դոկտորներին գիտության 50000։